Ֆիլիպեցիների 2-րդ գլուխ 5-ից գրված է հետևյալը. Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որ էլ Քրիստոս Հիսուսումն էր, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց ու ծառայի կերպարանք առավ, մարդկանց նման լինելով ու կերպարանքով մարդու պես գտնվելով իրան խոնարհեցրեց ու հնազանդ եղավ մինչև իմահ, այն էլ խաչի մահ։ Ինչու էր օրինակ Հիսուս Քրիստոսին պարտադիր մահանալը։ Երբևէ մտածել ես դրա մասին։ Չէ՞ որ Հիսուսը Աստված էր, Աստված ամենակարող Աստված է։ Եթե տենց մտածենք, ուրեմն մահանալ էլ ինչի, եթե ամենակարողը անձը, ով կարա փրկի ամենակարողը, հետևաբար պարտադիր չի մահանալ, այնա թող գար փրկեր, անգամ դաժե ճիշտներ մարդ չդառնար, երկնքից խոսք ուղարկեր ու փրկեր բոլորիս։ Բայց Հովհաննեսի 8-րդ գլուխ 24-րդ խոսքը ասում է հետևյալ Հիսուս Քրիստոսն է ասում. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ցորենի հատիկը հողի մեջ ընկնի ու չմեռնի, միայն հատիկը ինքը կմնա, իսկ եթե մեռնի, շատ արդյունք կտա։ Հիսուսը չեկավ այս երկիր տանջվելու ու մահանալու, որովհետև պարապ էր մնացել, կամ էլ հոգնել էր հրեշտակների երգեցողությունից։ Նա եկավ տանջվելով, մահացավ, որպեսզի շատ արդյունք տա։ Նորից Հովհաննես 8:24 Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ցորենի հատիկը Հիսուս Քրիստոսը հողի մեջ ընկնի ու չմեռնի, ինքն է մնալու մենակ, բայց եթե մեռնի, շատ արդյունք կտա։ Եսայա 53:10 խոսքից 11 Բայց Տերը հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհը արեց, նա պիտի սերունդ տեսնի ու օրերը երկարացնի, եւ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռքով։ Իր անձի աշխատության պտուղը պիտի տեսնի եւ կշտանա, իր գիտությամբ պիտի արդարացնի իմ արդար ծառան շատերին, որովհետեւ նրանց անօրենությունը ինքը գրեց։ 11-րդ խոսքի սկիզբը նորից ասում է իր անձի աշխատության պտուղը պետքա տեսնի։ Հիսուսը սերմն էր, որ ընկավ, որ մեռավ, ու իր աշխատության պտուղը պետքա տեսնի։ Հովհաննես 15:5 Ես եմ որդատունկը, իսկ դուք ճյուղերը։ Ով ինձ հետ միավորվում է, եւ ես էլ նրա հետ, նա շատ պտուղ է տալիս, որովհետեւ առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Սա առանց ինձ ոչինչ չես կարող անել։ Ես որդատունկն եմ, դու ճյուղը որ կպար, պատվաստվեցիր ինձ։ Ու հիշում ես չէ ինչ էր ասում, սերմը պետքա մեռնի, որ շատ պտուղ բերի։ Ու հիմա այստեղ ասում է, թե ոնց ես ու դու շատ պտուղ բերենք։ Ասում է առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Հետևաբար այս արտահայտությունը ըստիս, դատեք ինքներդ, առանց նրա ոչինչ չենք կարող անել։ Սա ինձ ու քեզ արդեն ասում է, որ ես ու դու պետքա փորձենք ճանաչել Աստծուն, որ հասկանանք, թե որն է Աստծո ճանապարհը իմ ու քո կյանքի համար, թե ինչ է իրան դուրեկան, ինչ է նրան հաճելի, ինչ մենք պետքա անենք, որ հանգարցակի Հիսուսից չառանձնանանք ու անպտուղ մնանք իմ ու քո կյանքում։ Ճիշտ չէ՞։ Սա առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Հիմա կարդանք, ուզում եմ նայենք իր այդ Աստվածաշնչում նրա այն տեղերը, թե ինչն է Աստծուն միշտ Հիսուսին իր երկրային ծառայության ժամանակ ինչն է իրան դուր եկել, ինչն է իրան հիացրել, ինչն է իրան զարմացրել։ Ավետարանի մեջ մի 4 պատմություն եմ հիմա կարդալու, իրար հետևից, խնդրում եմ հետևենք, իրար հետ լինենք։ Մինչև կարդալս ասեմ, որ Աստված միշտ զարմացել է խոնարհության վրա։ Հիմա որ տեղերը կարդամ, այս իմ արտահայտությունը կասես հակասում է այն տեղերին, որ դու կարդում ես։ Որովհետև հիմնականում այն տեղերը, որ կարդում եմ, հավատքի մասին է։ Մենք բոլորս սովոր ենք ասել, որ Հիսուսը զարմանում էր հավատքի վրա։ Բայց մի քիչ որ խորը սկսում ենք նայել նույն պատմություններին, կտեսնենք, որ Հիսուսը իրականում զարմացել է խոնարհության վրա միշտ։ Կարդամ պատմությունները ու նայենք հետո իրար հետ։ Մատթեոս ավետարան 15-րդ գլուխ 21-ից 28
Եվ Հիսուսը այնտեղից դուրս եկավ գնաց Տիրոսի ու Սիդոնի կողմերը։ Եվ ահա մի քանանացի կին այն սահմաններից դուրս եկած աղաղակելով ասում էր նրան. «Ողորմիր ինձ Տեր Դավթի որդի, իմ աղջիկը չարաչար դիվահարվում է»։ Ու Հիսուսը նրան մեկ խոսք էլ պատասխան չտվեց։ Իսկ աշակերտները նրա Հիսուսի մոտ գալով աղաչում էին ու ասում էին. «Արձակիր դրան, որովհետև մեր հետևից աղաղակում է»։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. «Ես չեմ ուղարկվել, եթե ոչ Իսրայելի տան կորած ոչխարների մոտ»։ Այն կինը իսրայելացի չէր, քանանացի էր։ Եվ այդ կինը եկավ Հիսուսի մոտ։ Նրան երկրպագում էր ու ասում էր. «Տեր, օգնիր ինձ»։ Նա էլ պատասխան տվեց ու ասեց. «Լավ չէ երեխաների հացը առնել ու շներին գցել»։ Նա էլ ասեց. «Այո, Տեր», սակայն շներն էլ իրանց տերերի սեղանից ընկած փշրանքիցն են ուտում։ Այն ժամանակ Հիսուսը պատասխանեց նրան ու ասեց. «Ով կին, մեծ է քո հավատքը, քեզ լինի, ինչպես ուզում ես»։ Եվ նրա աղջիկը բժշկվեց նույն ժամում։ Ղուկասի ավետարան 7-րդ գլուխ 1-10 խոսքերը։ Եվ իր բոլոր խոսքերը ժողովրդի ականջներին խոսելուց կատարելուց հետո մտավ Կափառնայում։ Ու մի հարուրապետի ծառա հիվանդացած էր, մեռնելուն մոտ էր, որ պատվական էր նրա համար։ Եվ նա Հիսուսի համար լսելով հրյաներից ծերեր նրա մոտ ուղարկեց, նրան աղաչելով, որ գա իր ծառային ապրեցնի։ Նրանք էլ Հիսուսի մոտ եկան, նրան թախանձանոք աղաչում էին ու ասում են, թե արժանի է նա, որ այն անես նրան, որովհետև մեր ազգին սիրում է ու ժողովարաններ էլ շինեց մեր համար։ Ու Հիսուսը նրանց հետ գնաց։ Երբ որ նա տանից տակավին շատ հեռու չէր, հարուրապետը բարեկամներ ուղարկեց Հիսուսի մոտ, ասելով նրան. «Տեր, մի հոգնիր, որովհետև արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես։ Նրա համար ես իմ անձն էլ արժանավոր չհամարեցի քեզ մոտ գալու, այլ խոսքով ասա ու ծառաս կբժշկվի։ Որովհետև ես էլ իշխանության տակ դրված մարդ եմ, որ իմ ձեռի տակ զինվորներ ունեմ։ Սրան ասում եմ գնա ու գնում է, մյուսին ասում եմ եկ ու գալիս է, ու իմ ծառային այս բանն արա ու նա անում է»։ Հիսուսը այս լսելով զարմացավ, հիացավ, Հիսուսի դուրը եկավ, զարմացավ նրա վրա ու դարձավ իր հետևից գնացող ողջ ժողովրդին ասեց. «Ասում եմ ձեզ, թե Իսրայելի մեջ այսպիսի հավատք չգտա»։ Ու այն ուղարկված մարդիկ հետ դառան եւ հիվանդ ծառային բժշկված գտան։ Ղուկասի 8-րդ գլխից պատմություն եւս 43-րդ խոսքից 48-ը։ Եվ մի կին կար 12 տարուց հետո տեղատեսության մեջ, որ իր բոլոր ինչքը բժիշկների ծախսերով չէր կարողացել ոչ մեկից բժշկվել։ Սա մոտ եկավ հետևից, Հիսուսի հանդերձի ծայրին դպավ ու իսկույն նրա արյունի վազելը կանգնեց։ Ու Հիսուսը պատտվում է ու ասում է. «Ո՞վ է, որ ինձ դպավ»։ Ու երբ որ բոլորը ուրանում էին, այդ պահին Պետրոսը ու նրա հետ լինողները ասեցին Հիսուսին. «Վարդապետ, ժողովուրդները սեղմում են քեզ ու նեղում են, ու դու հարցնում ես. ով է, որ ինձ դպավ»։ Եվ Հիսուսը ասեց. «Մեկը դպավ ինձ, որովհետև ես իմացա, որ զորություն դուրս եկավ ինձանից»։ Ու երբ որ տեսավ կինը, որ ծածուկ չմնաց, դողալով եկավ նրա առաջ ու բոլոր ժողովրդին առաջին պատմեց նրան, թե ինչ պատճառով նրան հպվեց եւ թե ինչպես իսկույն բժշկվեց։ Հիսուսն էլ նայելով կնոջը ասեց. «Քաջացիր դուստր, քո հավատքը բժշկեց քեզ, գնա խաղաղությունով»։ Եվս մեկ պատմություն Ղուկասի 7-րդի 36-ից։ Փարիսեցիներից մեկը աղաչում էր նրան, որ հաց ուտե իր հետ։ Հիսուսի մասին է նորից խոսքը։ Եվ Հիսուսը մտավ այդ փարիսեցու տուն, սեղան նստեց։ Ու այն քաղաքում մի կին կար, որ մեղավոր էր։ Երբ որ իմացավ, թե Հիսուսը փարիսեցու տանը սեղան է նստած, մի շիշ անուշահոտ յուղ բերեց։ Նրա ոտների մոտ նրա ետևից կանգնած լաց էր լինում ու սկսեց արտասունքով նրա ոտները թրջել, իր գլխի մազերով սրբում էր եւ նրա ոտները համբուրում էր ու յուղով օծում։ Եվ փարիսեցին էլ, որ նրան կանչել էր, երբ որ տեսավ, իր մտքում ասում էր. «Սա եթե մի մարգարե էր, ապա կգիտենար, թե ինչպիսի կին է, որ իրան մոտենում է, որովհետև մեղավոր է»։ Եվ Հիսուսը պատասխանում է ու ասում է փարիսեցուն. «Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու»։ Նա էլ ասեց. «Ասա, վարդապետ»։ Եվ Հիսուսը շարունակեց. «Մի փող տվող 2 պարտական ուներ, մեկը 500 դահեկան էր պարտական, մյուսը 50։ Եվ երբ որ նրանք բան չունեին վճարելու, երկուսին էլ շնորհեց, այդ նրանցից ո՞րն է որ ավելի կսիրե իր տիրոջը, ասա»։ Սիմոնն էլ պատասխանում ու ասում է. «Ինձ այսպես է երևում, թե նա, որ նրան շատ շնորհեց»։
Հիսուսը նրան ասում է. ուղիղ դատեցիր։ Ու դառնալով դեպի կինը Սիմոնին ասում է. տեսնում ես այս կինը։ Ես քո տուն մտա, իմ ոտներին դու ջուր չես տվել, բայց սա իր արտասուքով թրջեց ոտներս ու իր գլխի մազերով սրբեց։ Դու ինձ համբույր չես տվել, իսկ սա քանի որ այստեղ եմ մտել, ոտներս համբուրելուց չդադարեց։ Դու յուղով չոցեցիր իմ գլուխը, սա անուշահոտ յուղով ոցեց իմ ոտները։ Ասեմ, որով ասում եմ քեզ, սրա շատ մեղքերը իրան թողված կլինեն, որովհետև շատ սիրեց, բայց որին որ քիչ կթողվի, նա քիչ կսիրե։ Ու նրան ասում է. քո մեղքերը թողված լինեն քեզ։ Եվ Հիսուսի շուրջ եղողները սկսեցին իրանցում մտածել ու ասել. սա ով է, որ մեղքել է թողում։ 50-րդ խոսք։ Եվ նա ասեց այդ կնոջը. քո հավատքը ապրեցրեց քեզ։ Գնա խաղաղությամբ։ Ամեն։ 4 պատմություն, 4 հավատքի պատմություն, չէ՞։ Ամեն պատմության վերջում Հիսուսը ոնց որ հավատքի վրա է շեշտը դնում։ 4 հոգի, ովքեր զարմացնում են, հաճեցնում են Հիսուսին այնքան, որ իրանց խնդրվածքը, իրանց սրտի ուզածը Հիսուսը նրանց տալիս է։ 4 հոգի, ում Հիսուս Քրիստոս Աստված ինքը անձամբ պատասխանում է նույն հիացմունքի բառերով։ Մեկին ասեց, ողջ Իսրայելի մեջ այսպիսի հավատք չգտա, մյուս երեքին էլ ասում է, դուստր, քո հավատքը բժշկեց, ապրեցրեց քեզ։ Ուրեմն հիմա հարց։ Մինչև այդ ես ասում եի, որ Հիսուսը զարմանում էր խոնարհության վրա։ Հիմա հարց, որ ինձ թվում է ամեն մեկիդ մեջ պետք է լինի։ Ոնց ես ասում, որ Հիսուսը զարմանում է խոնարհության վրա, եթե բառացիորեն գրած է, որ Հիսուսը հավատքի մասին էր խոսում այստեղ։ Բացատրեմ։ Հավատքը սկիզբ է առնում խոնարհությունից։ Հռոմեացիներ 10:17-ում մենք կարդում ենք, որ հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Հետևաբար հավատքը հիմնվում է Աստծո խոսքի վրա, Աստվածաշնչի վրա։ Ու եթե դու նախընտրում ես Աստծո խոսքը որպես քո կյանքի ուղեցույց, քո սեփական մտքի փոխարեն, քո սովորացվածի, դաստիարակվածի, կրթվածի փոխարեն, եթե դու նախընտրում ես Աստծո խոսքը այդ ամեն ինչից առավել, դու խոնարհվում ես Աստծո խոսքի առաջ։ Ու այդ դրա վրա նոր հավատք է գալիս։ Սաղմոս առաջի գլուխ 1-2 խոսքեր։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի մեջ չի գնում ու մեղավորների ճանապարհների մեջ չի կանգնում ու ծաղր անողների աթոռի վրա չի նստում։ 3 բան է թվում, որոնք մենք ամեն մեկը սիրում ենք անել։ Մենք բոլորս էլ սիրում ենք ծիծաղել, բոլորս էլ սիրում ենք, մեզ բոլորիս էլ հատճելի ու գայթակղիչը չարը, ոչ բարի պտուղը։ Ու երկրորդ խոսք. Երանելի այն մարդը, որի կամքը Տիրոջ օրենքի մեջ է, ու ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Ամեն։ Հետևաբար հավատքը սկիզբ է առնում խոնարհությունից, որովհետև հավատքը հիմնվում է խոսքի վրա։ Իսկ եթե դու ընտրում ես խոսքը, դու ուրացար քո անձը, ինչպես Հիսուսն էր ասում, ուրացիր քո անձը, խաչդ վերցրա ու իմ հետևից արի։ Հիմա նորից պատմություններով գնանք ու տեսնենք, որ ինչ է այստեղ կատարվում։ Հռոմեացի հարուրապետի մասին եկան Հիսուսին ասեցին. արժանա, որ դու գնաս իրան բժշկես, իր ուզածը անես, որովհետև ինքը մեր ազգը սիրում է։ Հիսուս, դու էլ ես մեր ազգից։ Դու քարոզում ես մեր Աստծո մասին, Աբրահամի Աստծո մասին, ու դու էլ Աբրահամի զավակ ես, չէ՞։ Ինքը քեզ էլ է սիրում։ Ինքը ասում է մեր համար ժողովարաններ է սարքել, տաճարներ է սարքել, ինքը սիրում է մեր ազգը, ինքը արժան է, որ դու գնաս ու անես։ Բայց դա Հիսուսին չզարմացրեց։ Հիսուսին չզարմացրեց այդ հարուրապետի կառուցած տաճարները, Հիսուսին չզարմացրեց այդ հարուրապետի սերը իր սեփական ժողովրդի հանդեպ։ Գիտես ինչն է Հիսուսին զարմացնում։ Հիսուսին զարմացրեց այն փաստը, որ հարուրապետը երկրորդ անգամ մարդ է ուղարկում ու ասում է. Հիսուս, մի արի իմ տուն, որովհետև ես արժանի չեմ, որ դու մի հարկի տակ իմ հետ լինես։ Ու հետո 7-րդ խոսքում էլ ասում է. ես էլ չեկա քո մոտ, որովհետև ես արժանի ինձ չեմ համարում, որ գամ քո առաջ կանգնեմ։ Ու հետո նոր ինքը իշխանության մասին է խոսում։ Այս հարուրապետը հռոմեացի Հիսուսին զարմացնում է իր խոնարհությամբ,
Քրիստոսի իշխանության հանդեպ։ 12 տարվա այդ արյան տերատեսությամբ տառապող կինը, ինքը պատմությունը, երբ որ ուշադիր ենք նայում, ասում է, Հիսուսը շրջվում է, ասում է, ով կպավ ինձ։ Ու աշակերտները Հիսուսի վրա են այդ բանին զարմացած, որտեղ ասում են Հիսուս, մի հատ կողքերդ նայի։ Հələ ինչքան մարդ է քեզ կպնում ու նեղում։ Հիշում ես։ Քանի հոգի էին այդ ճանապարհի, այդ Պողոտայի վրա Հիսուսին կպնում, բայց ընդամենը մի հոգի բժշկվեց։ Ընդամենը մի հոգի բժշկվեց։ Մի հոգի, որ ոչ թե Հիսուսի երեսին կամ մազերին կամ մեջքին դիմացից կպավ, այլ մի հոգի, որ Հիսուսի ծերին կպավ շորի։ Բայց կպնողները շատ էին։ Մեկ ուրիշ տեղեր, մի քանի տեղ էլի ավետարանում գրված է, որ Հիսուսի մոտ գալիս էին, կպնում էին ու բժշկվում էին։ Ես հավատացած եմ, որ այդ պատմությունը շատերը կպնողներից այդ պահին Հիսուսին լսել էին, որ Հիսուսին կպնելով դու կարաս բժշկվես։ Հիսուսին կպնելով դևը կարա քեզ թողի գնա։ Դրա համար էլ մարդիկ Հիսուսին կպնում էին, նեղում էին ամեն տեղից, մեկը երեսից, մեկը դիմացից, մեկը հետևից, մեկը մեջքից։ Բայց ընդամենը մեկը բժշկվեց։ Գիտես ինչի՞։ Մարկոսի ավետարանի մեջ ենք այդ տեղը ավելի կոնկրետ է գրված, հենց բառացիորեն 5:28-ն ասում է. Եթե միայն նրա հանդերձի ծայրին կպնեմ, կբժշկվեմ։ Ուրիշները մտածում էին Հիսուսի ձեռքին անպայման պետք է կպնես, որովհետև ինքը միշտ աջ ձեռով է աղոթելուց աղոթում։ Բայց ընդամենը մեկը գտնվեց, որ ասեց չէ։ Ինձ ծայրն էլ է բավական։ Այն կեղտոտ այն շորի ծայրը, որ ամեն անգամ գետնին է կպնում։ Տեսնում ենք խոնարհությունը, թե չէ։ Կանանացի կինը իր աղջիկա համար գալի խնդրում աղաչում էր Հիսուսին, ասում էր աղջիկս տանջվում է դևի պատճառով։ Ու երբ որ Հիսուսը նրան կոշտ կերպով պատասխանում ու ասում է դու շուն ես, ես եկել եմ որդիների համար, ինքը չի հակառակվում Հիսուսին։ Ինքը իրան այնքան է խոնարեցնում, այնքան է իջացնում, ինքը իրան հավասարացնում է Հիսուսի ասած շանը։ Ու ասում է Հիսուս, հա ես շուն եմ, բայց ինձ քո փշրանքը անգամ հերիք է, որ իմ աղջիկը բժշկվի, ազատագրվի։ Ես հաստատ համոզված եմ 99% մեզանից, եթե ինչ-որ մեկը մեզ շուն ասեր, մենք լավ կերպով չէր ավարտվի այդ պատմությունը, սենց լավ կերպով չէր ավարտվի, ոնց որ Հիսուսի մոտ։ Ահա եւ խոնարհությունը այդ կանանացի կնոջ։ Եվ վերջին պատմությունը, որ կարդացինք, Սիմոն Փարեսեցու տուն հյուրընկալած մեղավոր կինը։ Հիսուսը ասում է, ես ստեղ հələ չմտած ես կինը, դու ինձ համբույր չես տվել, իսկ ես կինը ստեղ մտած ես վարքյանից իմ ոտները համբուրելուց չի դադարում։ Հիսուսի ոտքերը այդ մեղավոր կինը համբուրում էր, ոտքերը ոչ թե երեսը։ Յուղով օծում էր ոչ թե գլուխը, ոտքերը։ Ինքը իրան խոնարհեցրել էր, հասկանում դժվար է ինձ թվում է կանգնած տեղից համբուրել ինչ-որ մեկի ոտքերը։ Ու յուղը լցել նենց, որ մարդու շորերի վրա օրինակ չթռնի։ Համբուրելու համար, լվալու համար, մազերով չորացնելու համար դու պետքա ծնկի գաս, խոնարհվես, իջնես, հավասարվես նրա ոտքերին, մակարդակին։ Ու այս կինը Հիսուսի ոտքերն էր համբուրում, յուղով օծում էր, սեփական ասում արտասուքով թրջում էր ու մազերով չորացնում էր ու իր խոնարհության պատճառով Տիրոջ ողորմությունն ու շնորհքն է գտնում։ Ու հիշատակվում է Աստվածաշնչում ըստ իս ինչպես ամենավառ խոնարհության օրինակներից ու պատկերներից մեկը։ Ուրեմն այս ամենը ամփոփելով այս հերոսներին Աստվածաշնչի երբ որ նայում ենք, բացի Հիսուսի այդ հավատքի հետ կապված մեկնաբանությունից, նրանց միաբանում է եւս մեկ բան։ Բոլոր հավատքի հերոսները այս 4-ը եւ գումարած ամբողջ Աստվածաշնչի մեջ որին էլ որ դու նայես, նրանք առանձնահատուկ խոնարհության օրինակ են միշտ ծառայում ինձ ու քեզ։ Որովհետև չկա հավատք առանց խոնարհության, որովհետև հավատքը խոսքի վրա է Աստծո հիմնված։ Դրա համար էլ Աստված հատուկ շնորհք է տալիս այս մարդկանց, որովհետև նրանք շատ հատուկ խոնարհություն են ցույց տվել նրա հանդեպ։ Հակոբոս 5:7, 4:7 ներողություն ասում է,
Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Խոնարհությունը քրիստոնեության սիրտն է։ Մատթեոս 5:11-ում կարդում ենք. Ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնարհ։ Հիսուսն է ասում։ Մատթեոսի ավետարան 5:11 Ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնարհ եմ։ Խոնարհությունը քրիստոնեության սիրտն է, որովհետև խոնարհը Քրիստոսի սիրտն է։ Հետևաբար, եթե ողջ քրիստոնեության սիրտն է խոնարհությունը, դա նշանակում է, որ թե հավատքի սիրտն է, սկիզբն է, թե սիրո սիրտն է ու սկիզբն է, թե իմաստության ու Տիրոջ երկյուղի սիրտն է, թե զորության ու բժշկության ու ազատագրման սիրտն է, որովհետև Քրիստոսի սիրտը խոնարհ էր։ Առակաց 4:23 ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որովհետև նրանից է կյանքի աղբյուրը։ Որն է իմ ու քո քրիստոնեության աղբյուրը։ Քրիստոսի սիրտը որն էր։ Խոնարհությունը։ Պաստորեն ստացվում է, որ ամենից առավել ես ու դու պետք է զգուշանանք ու պահենք խոնարհությունը, որովհետև դրանից է իմ ու քո օրհնված քրիստոնեական կյանքի աղբյուրը։ Ամեն։ Հալելույա։ Հայտնություն 4-րդ գլուխ։ Եվ սրանից հետո տեսա ու ահա մի բացված դուռ երկնքում, եւ այն առաջի ձայնը, որ լսեցի, փողի ձայնի պես խոսացող ինձ հետ ասում է ինձ. «Վեր ելիր այստեղ ու ես ցույց տամ քեզ ինչ որ լինելու է սրանից հետո»։ Եվ ես շուտով հոգում եղա, եւ ահա մի աթոռ կար երկնքում ու աթոռի վրա մեկը նստած։ Ու նստողը հասպիս ու սարդիոն քարի երևույթի նման էր։ Ու աթոռի 4 կողմով ծիածան կար զմրուխտի երևույթի նման։ Եվ աթոռի 4 կողմով եւս 24 աթոռներ։ Ու այն աթոռների վրա էլ 24 երեցներ էին նստած սպիտակ հանդերձներ հագած, ու իրանց գլուխներին ոսկի պսակներ։ Եվ աթոռից փայլատակներ, որոտմունք ու որոտմունքի ձայներ էին դուրս գալիս։ Ու 7 ղամբարներ կրակով բորբոքված աթոռի առաջին, որոնք Աստծո 7 հոգիներն են։ Եվ աթոռի առաջին ապակյա ծով կար ակնվանու նման ու աթոռի մեջ եւ աթոռի 4 կողմով 4 կենդանիներ, առաջուց ու ետևից լիքը աչքերով։ Եվ առաջի կենդանին առյուծի նման էր, ու երկրորդ կենդանին զվարակի նման, ու երրորդ կենդանին մարդու նման երես ուներ, ու չորրորդ կենդանին թռչող արծվի նման էր։ Եվ 4 կենդանիները յուրաքանչյուրը 6 թև ունեին իրանց 4 կողմով, եւ ներսևանց լիքն էին աչքերով, եւ հանգստություն չունեին, ցերեկ ու գիշեր, ասելով. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Հանգստություն չունեին, ցերեկ ու գիշեր ասելով. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Ու հանգստություն չունեին ցերեկ ու գիշեր ասելով. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Հանգստություն չունեին ցերեկ ու գիշեր ու միշտ ասում էին. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Ու հանգստություն չունեին ասելով. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Ու հետո նորից հանգստություն չունեին ասելով. Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր ու որ է ու որ գալու է։ Դու հոգնել ես թե չէ, որովհետև երկնքում երբեք ոչ մեկ չի օգնում այս բառերը կրկնելուց, ասում էին Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր ու որ է ու որ գալու է։ Ու հետո նորից երբ որ վերջացնում էին, շարունակում էին Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Հանգստություն չունեին ասելով. որ էր եւ որ է եւ որ գալու է։ Հալելույա Տեր Հիսուս։
Տեր ուզում ենք ճաշակելն ու համատեսնել այդ երկնային միաբանության, սրբության, ներկայության քո Աստվածային Տեր։ Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալու է։ Եվ ողջ երկինքը հանգստություն չուներ ասելով. Սուրբ ես Տեր Հիսուս։ Հալելույա։ Եվ երբ որ այն կենդանիները փառք ու պատիվ ու գոհություն էին տալիս աթոռի վրա նստողին, որ կենդանի է հավիտյանս հավիտենից, 24 երեցներն ընկնում են աթոռի վրա նստողի առաջին եւ երկրպագում են նրան, որ կենդանի է հավիտյանս հավիտենից, եւ իրանց պսակները գցում են աթոռի առաջին եւ ասում. Արժանի ես Տեր, որ առնես փառքը ու պատիվը ու զորությունը, որ դու ստեղծեցիր ամեն բաները ու քո կամենալով կան ու ստեղծվեցան։ 24 երեցները Աստծո 24 աթոռները Աստծո գահի շուրջը։ Նրանք 4 կենդանիների հետ միասին երգում էին ու ասում էին Սուրբ, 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 Տեր Աստված ամենակարող, որ էր եւ որ է եւ որ գալիս է։ Այս երեսները այդ երկրպագության ժամանակ ասում են ծնկեցին Աստծո գահի առաջ, գահի վրա նստողի համար։ Ու իրանց ոսկե պսակները հանեցին ու գցեցին Հիսուսի ոտքերի առաջ ասելով արժանի ես Տեր, որ առնես փառքը, պատիվը ու զորությունը։ Փառք, պատիվ ու զորություն։ Կարծում եմ կհամաձայնվեք ու սխալ չի ասելը, որ իրանց գլխի վրայի ոսկի պսակը վկայությունն է նրա, որ իրանք էլ ունեն փառք, պատիվ ու զորություն։ Ու ահա իրանց փառքի, պատվի ու զորության նշանը, վկայությունը իրանց գլխի վրայից հանում են ու գցում են Տիրոջ ոտքերի առաջ ու ասում են արժանի ես դու այս փառքին, այս պատվին ու այս զորությանը։ Փառքը գիտես որն է։ Փառքը այն է, ինչ որ դու քո գործերով, քո աշխատանքով, քո քրտինքով դու աշխատել ես, վաստակել ես։ Գեղամը սպորտի ասպարեզում պարապելով, մասնակցելով տարբեր մրցումների, մեջքի վրա ընկնելով, ցավալով, բայց վերջի վերջո հասել է ու իր ոսկի մեդալը առել է։ Ինքը իրանով։ Ինքը աշխատել է ինքը սրա համար, ինքը սրա համար ժիմ արել, ինքը պարապել է ինքը սրա համար, ու ինքը սրա համար կռվել է։ Փառքը դա է, դա քո գործի, դա քո աշխատանքի վկայությունն է, այն է ինչ դու ես վաստակում։ Երկրորդ բանը ինչ տվեցին իրանք գահի վրա նստողին պատիվ։ Պատիվը դա մարդկանց կամ Աստծո վերաբերմունքն է քո հանդեպ։ Աստվածաշնչի ստեղ կարդամ։ Մարկոսի ավետարան 15-րդ գլուխ 16-ից զինվորները Հիսուսին տարան ներսի գավիթ, որտեղ դատարանն էր, ու կանչեցին ամբողջ գնդին։ Նրան ծիրանի հագցրին ու գլխին փշերից հյուսված պսակ դրեցին, ապա սկսեցին նրան ողջույն տալ ասելով ողջույն հրյաների թագավոր։ Եղեգով հարվածում էին նրա գլխին, թքում նրա վրա ու ծնկի գալով երկրպագում էին նրան։
Հիսուսը երկնքի թագավորն էր, ամեն ինչի տերը, տիրակալը։ Բայց ասա, արդյոք ծեծելը, թքելը, հայհոյելը դա թագավորին արժանի վերաբերմունք է։ Նրանք անպատվում էին նրան։ Իրանց վերաբերմունքով նրանք անպատվում էին արքաների արքային։ Իսկ այս 24 երեսները, որոնց մասին մենք կարդում ենք, ասում է աթոռի, Աստծո աթոռի կողքը 24 եւս աթոռներ։ Պատիվ է դա։ Աստծո գահի կողքը ունենալ սեփական աթոռը։ Աստված այտենց էր վերաբերվում այս մարդկանց, որ իր գահի կողքը տվել էր նրանց էլ գահ նստելու համար։ Ու նրանք այդ պատիվը հանեցին իրանց վրայից։ Ու Հիսուսի ոտքերի առաջ գցեցին։ Ու հետո այն փառքը, որ իրանք վաստակել էին, իրանց հալածանքներով, իրանց տանջանքներով իրանք հանեցին, ու Հիսուսի ոտքերի առաջ գցեցին։ Իրանցն էր այդ փառքը, իրանք էին աշխատել, իրանք էին քրտնել, իրանք էին լացել, իրանք էին աղոթել, իրանք էին հալածվել դրա համար։ Բայց իրանք ասեցին, արժանի ես դու։ Եվս մի բան նրանք ասեցին, զորությունը։ Զորությունը դա է, ինչ դու օգտագործում ես փոփոխություն անելու համար, փոփոխություն բերելու համար։ Հիսուսը կանգնեց Ղուկասի ավետարանում 9:1-2-ն ասում է 12 աշակերտներին իր մոտ է կանչում ու նրանց իշխանություն ու զորություն է տալիս դևեր հանելու, բժշկելու եւ այլն։ Ու ահա այս 24 երեցները իրանց տրված զորությունը, որ մեկ օր Հիսուսը նրանց կանգնեցրել էր ու տվել էր։ Իրանք վերցնում են այդ զորությունը ու տալիս են Հիսուսին հետ։ Դու ես արժանի Հիսուս։ Դու ես արժանի Հիսուս։ Ես ունեի զորություն դատելու, հիվանդություն բժշկելու, դև հանելու, բայց դու ես արժանի Հիսուս։ Քսանչորս երեսները իրանց փառքը, իրանց պատիվը, ու իրանց զորությունը իրանք վերցնում են ու այդ ամեն ինչը, որ իրանք լացելով, հալածվելով ստացել են, ամեն ինչը, որ իրանցն է, գողացված չի ուրիշի գլխից, իրանցն է, իրանք վեկալում են, ու ինչպես մի կին, մի հատ մեղավոր կին, Հիսուսի մոտ եկավ ու նրա ոտքերի առաջ կանգնեց, ծնկեց ու սկսեց իր արցունքներով թրջել Հիսուսի ոտները, հետո իր մազերով չորացնել ու հետո յուղով օծել, իրանք էլ նույն ձևով ծնկեցին Հիսուսի առաջ ու իրանց փառքը, իրանց պատիվը, իրանց զորությունը դրեցին Հիսուսի ոտքերի առաջ, ասելով արժանի ես Տեր, այս զորությանը, այս փառքին, այս պատվին, որ ես ունեմ, դու ես արժանի։ Արի կանգնենք ոտքի խնդրում եմ։ Խոնարեցրա սիրտդ, աղոթ կարա ինձ հետ։ Տեր Հիսուս Քրիստոս, մենք հիմա ասում ու անում ենք ինչ որ այս 24 երեցներն արեցին քո գայի առջև։ Մենք մեր արած գործը ոչինչ ենք համարում քո կատարած գործի համեմատ, Տեր Հիսուս։ Մեր ամենօրյա տանջանքն ու հալածանքը ոչինչ ենք համարում քո տարած հալածանքի ու հայհոյանքի ու ծաղրանքի համեմատ։ Մեր մարդկանց առաջին վաստակած պատիվը ոչինչ է, Տեր Հիսուս, քո առաջ ունեցած պատվից, քո տուն գալու, քո գահին այսքան մոտ կանգնելու, որը որ միայն ու միայն քո պատճառով անորից։ Ու մեր զորությունը, Տեր Հիսուս, մեր ազդեցություն ունենալու կարողությունը, Տեր, մեր իշխանությունը, Տեր Հիսուս, մեր սեփական առողջությունը, մեր կրթությունը, մեր ֆինանսները, ամեն ինչ, Տեր Հիսուս, քո ոտքերի առաջ են գցում։
որովհետև քո կամենալովն ունենք այս ամենը ու հասանք այս ամենին։ Ուրեմն թող ամեն շունչ ունեցող օրհնի Տիրոջը իր փառքով, պատվով, զորությունով ու իր բոլոր օրհնություններով, որովհետև ինչպես Սաղմոսն ասում, Տերն է իմ զորությունը ու իմ վահանը, իմ սիրտը նրան է հուսացել, եւ նա ինձ օգնություն եղավ, իմ սիրտը ցնծում է ու ես իմ օրհնությունով փառաբանում եմ նրան։ Հալելույա, Տեր իմ Աստված։